Pamukuchem. Artus vea bevum e te al traumbaunțene. Iete cem schalvum mod tas. Tecnațui ne cat mamp, tecnațui het capvat. Tive ca oameni pe care harnel. Iarele dimum, etapa în dum scuselu et capvat. Că hei, e drang bolură bavara arvele în pastăți. Man avant e scuze nai ușadruțum, dar sunt lorinac, mergru ca capeti de epkin, e fâș. A ce himne au vorbat, e vani mast maschi show, te reunețav, e van ca acum gât nevoh tim recavari necat mamp, paștune ca în dirchi ce așa, e val în e val. Na, e să mencin duc, se reapasin să ai mandre ca în data anum, hoselec. Pamu cu ceanu, zvam, hișeț ne vor, până când apar, zer funcția ne sparagăm, data anii funcția aceea, și când zer funcția ne ca acacan, etapa în dumit, zerți pahele ca acacinerin, e test, ci știm hascanul, o lenchi pahanj. E scuze n-ai arsnel, el inci piti liner, vor că într-o nacan, într-o nacan, hazna johovă, vor acheri dacă ca în etapă în dum. În vorum, vă sta linele obzer ghitelic nerin, vor duc te europai horti, te nu nisc meri ierchire, vă ierfor tramadruma ca canapastan et, criteria nerin, stai în vorcaci țanotec, u tasiți meți masă, e te voci bolora, am apatas hanume in drans bolori. Ima e te harță scarceat zeva gerpem, inci piti teri unenar, vor pe zic într-o nacan, într-o nacan, hazna jo, vor acher, vor tehnaționeriți, vor ve mechine ca tmam teri unenar, sau heta pândumă, ca cacane, e ctar hamazai nuciun, vor ve te fim carțicov teri unețața, aravel cam bavarar. Շնորհակալություն հարցի համար, ես փորձեմ մի քիչ ավելի ընդգրկուն ներկայացնել պատասխան այդ հարցին։ Հարցը ստացան առնչվում է ընտրական օրենսգրքի 95 հոդվածի 5-րդ մասի իրավակարգավորումներին, որի կիրառումը մենք ստացան առաջին անգամ իրականացրեցինք։ Իրականում նշեմ, որ երբ սկսում ես արդեն որևէ իրավադրույթ կիրառել, բնականը շատ ավելի ցայտուն են սկսում ի հայտ գալ են խնդիրները, որոնք առկա են այդ իրավադրույթում։ Նո իրավադրույթի անգամ ձևակերպումը, եթե մենք նայում ենք զուտ շարահյուսական տեսանկյունից, ինքը առաջին որոշակի տարակարծությունների ու տարամեկնաբանումների հնարավորություն է տալիս։ Բայց այստեղ խնդիրը հետևյալն է, այսինքն սահմանված է, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը հարուցելու համար տալիս է համաձայնություն քրեական հետապնդման հարուցում և ուրեմն կալանքի համաձայնություն։ Բայց տեղեկացնեմ, որ բնականը կենտրոնական ընտրական հանձնաժողովը պետական մարմին է, իրականացնում է վարչական վարույթ, ի տարբերություն օրինակ նույն իրավանորմը, որը սահմանված է ազգային ժողովի համար, ազգային ժողովը քաղաքական մարմին աստիճան կայացնում է քաղաքական որոշումներ։ Եվ սրանով պայմանավորված իրոք կիրառման հարցությունում առաջացան բազմաթիվ հարցադրումներ, որովհետև օրինակի համար, չգիտեմ, ինչ վարույթ է դա, արդյոք պետք է բողոքարկելի լինի այդ որոշումը, թե ոչ, արդյոք այդ նիստերը պետք է իրականացվեն հրապարակ թե ոչ հրապարակային, լսված լինելու իրավունքի պաշտպանություն և թերևս ամենակարևոր խնդիրը ինչ մակարդակի պետք է հասնի կենտրոնական ընտրական հանձնաժողովից հիմքերի ուսումնասիրման աշխատանքը, որովհետև եթե սկսում ես հիմքերը ուսումնասիրել, վարչական վարույթից տեղափոխումը իրականացվում թերևս բոլորովին այլ վարույթ։ Եվ ահա այս պարագաներ, որ ուրեմն չունենալով օրենսդրական պատասխաններ, ի դեպ թվում նաև անհասկանալի էր այդ որոշման բողոքարկման կարգը, ի դեպ թե բավարարելու, թե մերժելու, իրավական հետևանք, բողոքարկման մեխանիզմներ և այլն։ Այսօր կա որոշման նախագիծ, այդ նախագծի վերաբերյալ մենք եւս առաջարկություններ ներկայացրել ենք, կարծում ենք, որ այստեղ իրականում լուրջ հստակեցման խնդիր կա։ Իսկ տվյալ պարագայում ուղղակիորեն զուտ հարցին անդրադառնալով, ըստացան կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ թե պետք է որակի հետապնդման բովանդակությունը, թե ինչպիսին է այն, այլ ստանալով համապատասխան միջնորդությունը, կարծում եմ, պետք է կարողանա գնահատի դա և այդ գնահատման արդյունքում կայացնի որոշում, կամ հակառակը ուղղակի կարելի օրենսդրական լուծում, որ ինքն ընդամենը դառնա մեխանիկական գործառույթ, որովհետև իրականում այս հարցերի պատասխաններն այսօր դրույթում չկա, և ես այսօր կարող եմ փաստել, որ օրինակ նույն կիրառությունը պայմանավորված է եղել նաև նշված հարցերի ոչ ամբողջական ու հստակ մանրակրկիտ շարադրմամբ։ Արձագանք Պամոկուչյան, օրենքի տառ և օրենքի ոգի, օրենքի տառի համաձայն պատասխանը ամբողջությամբ հասկացա, բայց համաձայն չեք արդյոք, որ օրենքի ոգին հուշում է, որ այս պարագայում կենտրոնական ընտրական հանձնաժողովը ավելի շատ քաղաքական հետապնդումից պաշտպանելու
funcția unii. Ha, ies ascața, vor că roge, da, vedeți fel procesual, inșor, gorț, în tați, vor aracianți. Pe zerhamar, vor pe snaf, porțarul, iraban, cartul meu vor a când haita, vor o renchi vochin, hușuma, vor este, hoscă gânume ca a când heta pandumiți, paști panelul masin, tehnațunerin. Cartul meu da, a când haita, e fșa un achelov, gorț, în cheo ce sarță, ca ni vor da, liciun, haceah, etarță și geanarvum, mai ies când trumem avali bați, avali hăstac. Pastel vor haia asta num, zeci paștona varman, tați cum te riuneți, ați hama petea ca într-un sunere, e rele în orenchi, dar în hama patasha. Deci, pe snășeții, nu arăți arții vera berial, asta este aici, în cartul meu a rămas în patasha neții, ca pe central ca în orenz gârchi, nu sunt hodbați în ingerul masă, e tie, va închetor în cartul meu, bolait, ira va druit, ira armam, catarele a gurtman, li arge, ca în rajeștuțion, nu i-am vocea ca în țavalov, gone va ruiti și rgea nacnere, ne grave lua rumov. Hajort, ինչ վերաբերում է ընտրություններին 12 թվականից ես ըստ էության կենտրոնական ընտրական հանձնաժողովում եմ կազմակերպել եմ բազմաթիվ ընտրություններ, բոլոր ընտրությունների հետ կապված էլ իմ կարծիքը ես ներկայացրել եմ, որովհետև նույն էս դահլիճում տարբեր թվականներին համապետական ընտրություններից հետո, ինչու՞ չէ նաև թիմ ընտրությունների, որովհետև մենք նաև տարեկան հաղորդագրությամբ ենք հանդես գալիս, ներկայացվել են նմանատիպ տարբեր գնահատականներ եւ մեր մոտեցումը եղել է հետեւյալը. Իմ կարծիքով իրականացված ընտրությունները համապատասխանել են ընտրական օրենսգրքի պահանջներին։